Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում այսօր զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաբաջանյան։ Բարև ձեզ։ Պարոն Բաբաջանյան, երեք ադրբեջանական լրատվամիջոցներում տեղեկություն հայտնվեց, որ արցախցի Կարեն Ավանեսյանը փորձել է այնտեղ զանգվածային միջոցառման ժամանակ ահաբեկչություն իրականացնել։ Նախ ընդհանուր առմամբ դուք արժանահավատ համարում եք այս լուրերը, թե չէ, եւ եթե չէ, ապա ինչ միտում ունեն սրանք, հատկապես որ գիտենք հիմա սկսվել են առաջին քայլերը, այսպես ասած, խաղաղությունը կառուցելու իմաստով։ Նախ Կարեն Ավանեսյանի վերաբերյալ պետք է հասկանալ, թե նա մի շարք այլ հայազգի մեր հայրենակիցների հետ ինչպես է համաձայնել շարունակել ապրել Արցախում։ Եթե չեմ սխալվում, 10 հայերից մեկն է։ Չեմ սխալվում, հոգեկան խնդիրներ ունեցող մեր հայրենակիցն է եւ մի շարք վկայություններ եմ կարդացել արցախցիներից, որ համենայն դեպս մեղսունակ չէ Կարեն Ավանեսյանը եւ չի բացառվում, որ իր մոտ ուղղակի նաեւ հոգեկան խանգարման արդյունքում որոշակի գործողությունների դիմելու այսպես իրավիճակ է եղել։ Միևնույն ժամանակ գիտեմ, որ ինչ որ միջոցառում է եղել քոլեջի բացման, որտեղ նաև պետք է նախագահան ներկա լիներ եւ փաստորեն այդտեղ է եղել կոնկրետ ձեր նշած ինցիդենտը, որի վերաբերյալ որևէ տեսա եւ լուսանկարահանած որևէ պատկեր չկա եւ չի բացառվում, որ սա ընդհանուր առմամբ նաև խաղաղության հաստատման ուղղված ընդհանուր այս պատկերը աղճատելու, խանգարելու այսպես նպատակ է հետապնդում։ Պետք է ուշադրությամբ հետևել մամուլին, տեսնել, թե այդ կոնկրետ իրադարձությունը լուսաբանող լրագրողները կարողացել են օրինակ որևէ լուսանկար, որևէ տեսանյութ նաև արձանագրել, որպեսզի մեզ համար իրապես պարզ լինի այդպիսի բան տեղի ունեցել է, թե ոչ, որովհետև միայն տեքստային ուրեմն այս տեղեկատվությունը բավարար չէ ամբողջական պատկերացում կազմելու համար, բայց մենք հասկանում ենք, որ տեղեկատվական ընդհանուր, այսպես նաև հարցակումների, պատերազմի մեջ ենք ապրում եւ գուցե այս պահին նույնիսկ միջև վերջ չկարողանանք վերլուծել, թե ինչ միջնաժամկետ կամ կարճաժամկետ նպատակ է հետապնդում Ադրբեջանը այսպիսի օրինակ լուրեր արձակելով ուրեմն լրատվական դաշտ։ Իսկ ինչ նպատակներ կարող է հետապնդել օրինակ պարոն Բաբաջյան։ Ընդհանուր առմամբ ցույց տալու, որ հայերը ուրեմն իրենց ձգտումներում շարունակում են մնալ ռևանշիստ, շարունակում են թշնամանք ուրեմն ունենալ ադրբեջանցիների նկատմամբ նույնիսկ նրանք, ովքեր ուրեմն համաձայնել են ապրել Ստեփանակերտում, ստանալ անձնագրեր, որտեղ դրանք բոլորը կարծեմ այսպես քարոզչական տեսահոլովակներով ցույց էին տալիս, որ հայերը այնտեղ մնացած ուրեմն ստանում են անձնագրեր ադրբեջանական, համաձայնում են ապրել Ադրբեջանի այսպես վարչատարածքային այդ համապատասխան ուրեմն կարգավորումների ներքո եւ ընդհանուր ֆոնը խաղաղության ուղղված, հատկապես Հայաստանում տրամադրությունները հասկանալի է, որ գնալով ավելի ու ավելի ընդգծվում է խաղաղության եւ պատերազմի դիլեման եւ առաջիկա ընտրական գործընթացների հիմնական տանող այս երկու ուղղություններն են լինելու եւ քաղաքական ուժերի հիմնական բաժանումը լինելու է պատերազմի եւ խաղաղության կողմնակիցների միջեւ։ Այս ֆոնին չի բացառվում, որ Ադրբեջանը փորձում է նաև օգտագործել են բոլոր ակտիվները, այդ թվում նաև Արցախում ապրող այդ մի քանի հայերի, որոնք որ օգտագործվում են ընդհանուր ֆոնը փչացնելու համար։ Այս իմաստով նաև օրինակ ցույց տալու մեր միջազգային գործընկերներին, որ այն ինչ Հայաստանում պաշտոնապես արվում է կամ հայտարարվում է խաղաղության հաստատման ուղղված ժողովրդական տրամադրություններում բոլորովին այլ ուրեմն հակումներ կան եւ դրա ապացույցներից մեկը օրինակ Արցախի տարածքում նույնիսկ
ուրեմն ապրելու ցանկություն հայտնած ձեր նշած անձի գործողություններն են։ Տեսնենք առաջիկայում ավելի པարզ կլինի։ Պարոն Բաբաջանյան, քանի որ ասացիք, որ դիրքավորումը ըստ էության նախընտրական շրջանում լինելու է պատերազմի եւ կամ խաղաղության, այսպես ուղղությամբ, տեսեք, օրինակ ՀԱԿ-ը այլ դիրքավորում ունի, Լևոն Զուրաբյանը հայտարարել է, որ այնինչ ստորագրել է Նիկոլ Փաշինյանը, ոչ այլ ինչ է, քան նախընտրական խաբեություն, իրենք գալով բերելու են իրական խաղաղություն։ Ըստ էս ինչու Լևոն Զուրաբյանը եւ կամ Լևոն Տեր-Պետրոսյանը հաս չեն նախաստորագրված խաղաղության պայմանագրի հետ եւ օրինակ իրենք գալով իրական խաղաղություն ասելով ինչ են հասկանում, դրա տակ ինչ են փաթեթավորում։ Ինձ համար տարօրինակ է, որ խաղաղության ջատագով հայազգային կոնգրեսը, որ ընդհանրապես մինչև 18 թվականը բոլոր ընտրական գործընթացներում հանդես է եկել որպես միակ խաղաղության ձգտող քաղաքական ուժ եւ ըստ էության նաեւ 98 թվականի փետրվարի 3-ի հրաժարականի տեքստը այդ մասին էր, որ խաղաղության կուսակցությունը պարտվեց, Լևոն Տեր-Պետրոսյանը ասաց։ Հիմա իրենք հայտնվել են ըստ էության պատերազմի կողմնակիցների դաշտում։ Նրանք, ովքեր ընդհանրապես հաշտ չեն խաղաղության այն պատկերացումների հետ, որոնք որ ձևավորվել են եւ փաստաթղթի տեսք են ստացել Վաշինգտոնում, եւ իմ պատկերացմամբ ընդհանրապես հայազգային կոնգրեսին պետք է հարց ուղղել, թե ինչն էր խանգարում, որպեսզի 94 թվականին, երբ հրադադար էր հաստատվում, դրանից անմիջապես հետո եղած մեխանիզմները կարգավորման կյանքի կոչվեին եւ ամենամեծ այստեղ պատասխանատուն այս իրողությունների հենց հայազգային կոնգրեսն ու Լևոն Տեր-Պետրոսյանն է, որովհետև իրապես ահռելի մեծ հնարավորություն հենց 94 թվականին էր հայ ժողովրդի առջև բացվել, մայիս ամսին, մայիսի 12-ին հրադադարի հաստատումից հետո նույն տարին ամռանը դարի գործարք էր կնքվում Ադրբեջանում, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի եւ Ռուսաստանի այդ թվում նաեւ ներգրավմամբ Բաքու-Թբիլիսի ջեյհան նավթամուղը ըստ էության դառնում էր տարածաշրջանի հենց անվտանգության ապահովման կարևորագույն նախագիծ եւ եթե դրան հենց այդ տարին միանար նաեւ Հայաստանը, իսկ Հայաստանին այդպիսի առաջարկ էր արվում Միացյալ Նահանգներից առնվազն, որ այդ նավթամուղի ճանապարհներից մեկը անցնի այն նույն ճանապարհով, որով հիմա քննարկվում է ուրեմն ճանապարհների ապաշրջափակման, խաղաղության խաչմերուկի եւ Մեղրի հատվածի հետ կապված գործընթացները։ Այդ ժամանակ մենք շատ ավելի լավ դիրքերում էինք, այդ ժամանակ մենք պատերազմը մեծ հաշվով, որը Լևոն Տեր-Պետրոսյանը կոչում է ճակատամարտ, հաղթել էինք եւ կարող էինք իրապես բանակցային շատ ավելի լավ դիրքեր ունենալ։ Հարց Լևոն Զուրաբյանին եւ նրա առաջնորդին, ինչու հնարավոր չեղավ 94 թվականին, երբ դուք իշխանություն էիք, երբ դեռ տեղի չէին ունեցել 95 թվականի խայտառակ խորհրդարանական ընտրությունները, գնայիք համաձայնության եւ Արևմուտքի ու Ռուսաստանի նաեւ, որտեղ Ելցինյան Ռուսաստանը աջակցում էր Հայաստանի ժողովրդավարացման գործընթացները, գնայիք ընթառաջ եւ լուծումներ գտնեիք, ոչ թե մահանաներ բերեիք Վազգեն Մանուկյանի շատ խղճուկ հանրահավաքները, իսկ 94 թվականին այդ հանրահավաքները որևէ այսպես հեռանկար չունեցող գործընթացներ էին, իսկ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան դրանք ընդհանրապես քաղաքական գործոն չէին։ Մինչև դուք ինքներդ ձեր ձեռով ուրեմն այդ զարգացումները բերեցիք, հասցրեցիք 95 թվականի խայտառակ ընտրություններին, 96 թվականի նախագահական կրկին խայտառակ ընտրություններին, որը ավարտվեց 98 թվականի ըստ էության պետության զավթմամբ Ռոբերտ Քոչարյանը զավթեց իշխանությունը, սահմանադրական կարգի տապալում տեղի ունեցավ, որը չէր կարող այս կամ այն կերպ չանդրադառնալ նաև Ղարաբաղյան խնդրի կարգավորման վրա։ Այն ուղղակի 98 թվականից հետո Հայաստանին արված առաջարկները Ղարաբաղյան կարգավորման ուղիղ կապ ունեն նաև Հայաստանի ներքին քաղաքական գործընթացների հետ։ Հետևաբար որևէ զարգացում, որի մասին նկարագրում է Լևոն Զուրաբյանը, այս պահին ինձ համար իհարկե նախընտրական, այսպես տրամաբանության մեջ է, եւ ես շատ պիտի ուզեի, այո, անկախ իրենց
ունեցած անձնական վերաբերմունքից գործող իշխանությունների նկատմամբ, անձնական, այսպես քինախնդիր վերաբերմունքից Նիկոլ Փաշինյանի նկատմամբ արժանին մատուցեն այն համաձայնությանը, որ ձեռք է բերվել հատկապես խաղաղության պայմանագրի տեսքով եւ դրա նախաստորագրումը ողջունելուց բացի այլ բան չպետք է արվի, որովհետեւ կարծում եմ, որ դա իրականում Ադրբեջանի կապիտուլյացիան է։ Այնպես որ վերջին 5 տարիներին Ալիևը տարբեր զառանցանքներն է հնչեցրել Հայաստանի նկատմամբ, ամենատարբեր տարածքային պահանջներն է հնչեցրել եւ ի դեպ թե Հայազգային կոնգրեսը, թե նրան երկրորդող դաշնակցությունն ու մնացածը ողջևորված դա տիրաժավորել են Հայաստանում, բայց այդ փաստաթուղթը ամենևին այդ զառանցանքներից եւ ոչ մի տար չի պարունակում։ Այստեղ էլ դրան որակում են կապիտուլյացիա, այսինքն նույն ուժերը։ Դե գիտեք, հիմա ամեն ինչ կարող են որակել, բայց կա իրականություն, ի վերջո չենք մոռանում, չէ, որ մենք ծանր պարտություն ենք կրել այդ պատերազմում, բայց այն ինչ տեղի ունեցավ Սպիտակ տանը, այդ հավասար դիրքավորումը Ալիևի եւ Փաշինյանի ներկայությունը որպես հավասար գործընկերներ եւ առաջնորդներ Միացյալ Նահանգները թույլ չտվեց, որ կողմերից որևէ մեկը այդտեղ իրեն պարտված զգա եւ մյուսը հաղթած։ Եվ ինչու եմ ես շատ գնահատում այս փաստաթուղթը, նաեւ որովհետեւ այն չի պարտադրվել կողմերից որևէ մեկին։ Այս փաստաթուղթը բանակցվել է երկկողմ ձևաչափով տևական ժամանակ 2024 թվականի, եթե չեմ սխալվում, աշնանից գործընթաց է եղել եւ ըստ էության համաձայնեցված պայմանագրի տեքստը ուղղակի ստորագրվել է Վաշինգտոնում, ինչը ինձ համար կրկնակի նշանային կարևորություն ունի, որ հենց Վաշինգտոնը կարող է լինել երաշխավոր խաղաղության, որովհետև այն ինչ ընդհանրապես կապված է Ռուսաստանի հետ չի կարող խաղաղություն բերել, որովհետև Ռուսաստանն ու խաղաղությունը անհամատեղելի են։ Համենայն դեպս չի եղել աշխարհում մի որևէ կոնֆլիկտ, որի միջնորդը լիներ Ռուսաստանը եւ այդտեղ խաղաղություն տեղի ունենար։ Հետևաբար իհարկե Լևոն Զուրաբյանի եւ իր մյուս իրեն երկրորդողների հիմնական մոտիվը ընտրություններն են եւ ընտրություններում ուղղակի այսպես ինքնատիպ հայտարարություններով հանդես գալը։ Շատ եմ ափսոսում, որ Հայազգային կոնգրեսը եւ Դաշնակցությունը օրինակ նույն այսպես թիմում են հայտնվել։ Բայց օրինակ ինչը ստիպեց առաջին նախագահին, այսպես ասած, ինչ որ պահից իր դիրքորոշումը այնքան փոխել, որ հայտնվի երկրորդ եւ երրորդ նախագահի։ Կարծում եմ, որ անձնական նաեւ մոտիվներ կան։ Առաջին նախագահը համարվում է Հայաստանին խաղաղություն բերած, Հայաստանին հաղթանակ բերած առաջնորդ եւ իհարկե այն ինչ հաջողվել է Նիկոլ Փաշինյանին վերջին հատկապես 2-3 տարիներին Հայաստանի հետ կապված գործընթացները, Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի միջազգային հեղինակության ուղղությամբ իսկ դա ահռելի դիվանագիտական կապիտալի, դիվանագիտական հաջողությունների մասին է վկայում։ Այս բոլորը նաև ուրեմն ստվերում է առաջին նախագահի կապիտալը հաղթանակի եւ խաղաղության վերաբերյալ նրա գործած քաղաքականությունը եւ այս իմաստով մենք ավելի ու ավելի ամեն օր երբ մոտենում էինք խաղաղության պայմանագրի տեքստին ավելի շատ էինք ծանոթանում եւ այն գործընթացներին, որոնք ի վերջո բերեցին հանգեցրին եւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ի իրադարձությանը եւ դրան նախորդած ու հաջորդած իրադարձությունների ուղղակի այսպես կապը սկսեցինք շոշափել այն իրադարձությունների հետ եւ այն պատեհ հնարավորությունների հետ, որ մենք մեր ձեռքից բաց ենք թողել այն օրից, երբ մենք ավելի հաղթական դիրքեր ունեինք, շատ ավելի մեծ հնարավորություններ ունեինք եւ ես խորապես համոզված եմ, որ Տեր-Պետրոսյանը նաեւ չգնաց այդ համարձակ որոշումներին, նաեւ խաղաղության հաստատման,
ուղղակի իրեն զատելու համար այն բոլոր քաղաքական սուբյեկտներից, ովքեր խաղաղության եւ պատերազմի այլ ընկալումներ ունեին եւ իր հոդվածը խաղաղություն թե պատերազմ ողջամտության պահը հենց դրա մասին էր եւ ցույց տալու համար իր այսպես քաղաքական ուժի եւ քաղաքական պատկերացումների տարբերությունը քաղաքական ներկապնակի հիմնական դերակատարների հետ եւ այն իրադարձությունները, որոնք ի վերջո հանգեցրին իր հրաժարականին, հենց նաեւ դրա ապացույցն է։ Անձնական վրեժ ուրիշ ոչինչ։ Եվ քաղաքական հաջողություններ արձանագրել առաջիկա ընտրություններին։ Իդեպ ասեմ, որ Ազգային կոնգրեսը հիմա սերտորեն իր քաղաքական ապագան կապել է հանրապետական կուսակցության հետ եւ եթե չեմ սխալվում իրենք հիմա նախընտրական դաշինքը Արման Թաթոյան, Անանյան, Ապրելու երկիր, Մարուքյան, Սուրեն Սուրենյան, Հայկ Մարության այս ամբողջ համախումբը հանրապետական կուսակցության որպես պրոքսի առանձին թեև ուրեմն ներդրվելու է քաղաքական դաշտում եւ մեր ընտրողները պիտի իմանան, որ սա հանրապետական կուսակցության պրոյեկտն է, ռուսական հերթական մի նախագիծ, որի թիրախը եւ որի հակառակորդը հայկական պետականությունն է։ Մենք էլ հավաքականորեն այնքան պիտի զգաստ ու հասունություն ունենանք, որ սրանց ուղղակի աղբանոց քաղաքական աղբանոց նետենք, որտեվ ինձ համար իրապես ասեմ, որ ցուցիչ է քաղաքական որևէ ուժի կենսունակության, եթե դու ճանաչում ես Վաշինգտոնի համաձայնությունները, դու Հայաստանի ապագայում տեղ ունես։ Եթե դու դրանք մերժում ես, ընդհանրապես դու քաղաքականության մեջ այլևս անելիք չունես։ Սա պիտի լինի ինդիկատորը բոլոր մեր վերաբերմունքի բոլոր այն ուժերի նկատմամբ, որոնք այսօր գոյություն ունեն եւ որոնք առաջիկայում մի հայտ են գալու այս կամ այն կերպ։ Պարոն Բաբաջանյան, քանի որ ձեր խոսքում նշեցիք ռուսական նախագիծ այդ ուժերին բնորոշելով, այսինքն այստեղից կարող ենք եզրակացնել, որ առնվազն տարօրինակ չէ, որ նույն Տեր-Պետրոսյանը Հայաստանում Ռուսաստանի դեսպանին ավելի հաճախ է ընդունում եւ կամ հանդիպում նրա հետ, քան յուրաքանչյուր այլ պաշտոնյա։ Գիտեք, կարող է հանդիպել, բայց դրանից հետո ասենք հայտարարությունները Անդրկովկասի վերաբերյալ, երբ վաղուց արդեն մեր բառապաշարից եւ խոսույթից դուրս է եկել Անդրկովկաս ձևակերպումը մի բան, որ ռուսական ձևակերպումն է մեր տարածաշրջանի։ Նույնիսկ ռուսներն են հարավային Կովկաս նշում մեր տարածաշրջանը։ Տեր-Պետրոսյանը համառորեն շարունակում է ձևակերպել այնպես, ինչպես ռուսներին է դա հաճելի։ Գումարած ամբողջ այդ հաղորդագրությունները եւ կարճ ձևակերպումները մի բանի մասին են։ Ամեն ինչ անել, որպեսզի Ռուսաստանը վերադառնա տարածաշրջան, անկախ նրանից նա ուժ ունի վերադառնալու, կարողություն ունի վերադառնալու թե ոչ։ Ի վերջո, գիտեք, Հայաստանի գլխավոր խնդիրը այս պահին պիտի լիներ ամեն ինչ անել, որպեսզի տարածաշրջանում Ռուսաստանի եւ Թուրքիայի մերձեցում տեղի չունենա, որովհետեւ որքան Եվրասիական տարածաշրջանում ավելի մոտենան Ռուսաստանն ու Թուրքիան, այնքան հավանականությունը, որ Հայաստանը որպես սուվերեն կարող է դիմակայել, հավասարվելու է 0-ի։ Այսինքն Հայաստանի գլխավոր շահագրգռությունը պիտի լինի անել ամեն ինչ, որպեսզի Թուրքիան ավելի ու ավելի շատ մերձենա արևմուտքի հետ, ավելի ու ավելի շատ մերձենա նրանց հետ, ովքեր ճանաչում են Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, Հայաստանի անկախ գոյությունը։ Հիմա դա արվում է։ Ես կարծում եմ, որ Հայաստանը այո, օրինակ, շահագրգռված է, որպեսզի Միացյալ Նահանգներ Թուրքիա հարաբերություններում հնարավորինս ուրեմն զարգացումները ավելի խորանան։ Հայաստանը պիտի նաև հրապարակային ցույց տա, որ նախանձախնդիր է, որպեսզի Եվրամիություն Թուրքիա հարաբերությունները ավելի ու ավելի սերտանան։ Ինձ համար անհասկանալի է Ռուսաստանին այս տարածաշրջան վերադարձնելու այս մոտիվները, որտեվ հասկանալի է, որ տարածաշրջան նույն Ռուսաստանի հրավերով արդեն Թուրքիան եկել է եւ Ռուսաստանի ազատած տարածքը մեր խնդիրն է, որպեսզի լրացվի այն երկրներով, ում նկատմամբ Թուրքիան առավելություն չունի, իսկ Թուրքիան առավելություն ունի Ռուսաստանի նկատմամբ։ Եվ սա այն պատմաքաղաքական ծուղակի մի կարևոր էլեմենտն է, որի մասին արժի խոսել։ Ի վերջո մեզ 200 տարի
քարոզել են, որ Ռուսաստանի այլընտրանքը այստեղ Թուրքիան է։ Մինչդեռ հաստատապես կարող ենք ասել, որ Թուրքիան է եղել նաև Ռուսաստանին այս տարածաշրջանում պահողը, որովհետև Թուրքիան հասկացել է, որ Ռուսաստանի փոխարեն այս տարածաշրջան կարող են գալ այլ խաղացողներ, ում հետ Թուրքիան չի կարող նույն հեշտությամբ պայմանավորվել Հայաստանի կյանքերի եւ տարածքների հաշվին։ Եվ սա նաև գլխավոր պատճառներից մեկն է, որ Ռուսաստանը եւ Թուրքիան օրինակ 2024 թվականի ապրիլի 5-ին Հայաստան, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ գագաթնաժողովի հետ կապված օրինակ միաբերան նույն տեքստերն էին տարածում, որպեսզի այս տարածաշրջան այլ խաղացող չգա։ Իդեպ նրանք փորձում էին նաև Իրանին իրենց հետ ձայնակցել, ինչը չէր ստացվում համառորեն ի պատիվ Իրանի դիվանագիտության, նրանք հասկանում էին ինչ են փորձում անել ռուսներն ու թուրքերը։ Հիմա իհարկե իրավիճակը փոխվել է, հիմա իհարկե Հայաստանը հաստատակամորեն, հետևողականորեն կարողացավ այդ ուղղությամբ գնալ եւ ավելի ու ավելի սերտացնել հարաբերությունները թե Եվրամիության եւ թե հիմա արդեն ռազմավարական գործընկերության տրամաբանության մեջ նաև Միացյալ Նահանգների հետ, իսկ ձեռք բերված պայմանավորվածություններն ամբողջությամբ բխում են այս տարի հունվարի 14-ին կնքված Միացյալ Նահանգներ Հայաստան ռազմավարական գործընկերության կանոնադրության մեջ ամրագրված դրույթներից եւ սրան հակառակվել կնշանակի հակառակվել ընդհանրապես Հայաստանի պետականությանը, Հայաստանի չեղարկման օրակարգին այսպես լծվել։ Պարոն Բաբաջանյան, Հայաստան-Ադրբեջան նախաստորագրված պայմանագրից հետո հայկական կողմը ակնկալում էր եւ դա հասկանալի է ինչ-որ իմաստով նաեւ դինամիկա հայ-թուրքական հարաբերություններում, որովհետեւ մենք գիտենք Թուրքիայի գլխավոր նախապայմաններից մեկը հենց խաղաղության հասնելն էր Ադրբեջանի հետ։ Բայց տեսեք, ներսում էլ այս ամենը միանշանակ չէ, որովհետեւ օրինակ նույն ուժեր կան, որ մեկ ամիս շարունակ իշխանությանը մեղադրեցին ցեղասպանությունը ուրանալու մեջ, հետո ցեղասպանության հուշահամալիրը քանդելու մեջ, հիմա Արարատ լեռը ուրանալու մեջ, որ այն սահմանային այդ կնիքից հանվել է Արարատ լեռան պատկերը։ Հիմա էլ դա որակում են որպես թրքացում։ Այսինքն ինչու է Հայաստանում ստեղծվել մի մոտեցում, որ հայրենասիրությունը այսպես պիտի հակադրել թրքացման հետ, եթե դու հայրենասեր ես, պիտի ատես թուրքերին։ Տարիների վեր հակաթուրքականությունը եւ հայրենասիրությունը դրանք համազոր այսպես հասկացություններ են եղել։ Սա վտանգավոր միտում չէ։ Դե չեմ կարծում վտանգավոր, դա իրողություն է, որի հետ պետք է մենք հաշվի նստենք եւ դա իդեպ եղել է հենց երրորդ հանրապետության հիմնական այսպես նույնիսկ խորհրդային տարիներին քաղաքական մտքի հիմնական տանող ուժը թե Սփյուռքում եւ թե Հայաստանում եւ Սփյուռքից է այդ ավելի շատ տեղափոխվել Հայաստան։ Երբ մեր ամբողջ ֆոլկլորը, ամբողջ համայնքային կյանքը կազմակերպվել է հակաթուրքականության հետ եւ որքան բարձր ես դու Թուրքիային հայույել, այնքան ավելի հայրենասեր ես եղել։ Ինչու՞ կարող ենք ամբողջ ժողովուրդով գնալ կանգնել Թուրքիայի սահմանին եւ գոռալ թուրք թշնամի ամենավերջի խոսքերը։ Դրանից ոչ Թուրքիան ավելի կթուլանա, ոչ մենք ավելի կուժեղանանք։ Եվ այս իրողությանն է, որ պետք է առերեսվել։ Ընդհանրապես մենք այդ երևութական, այդ պատրանքային իրողություններին ավելի մեծ նշանակություն եւ ավելի մեծ կարեւորություն պիտի տանք, թե գետնի վրա իրապես ոտքի կանգնելու, իրապես ուժեղ տնտեսություն ունենալու եւ մեր անվտանգության համար թանկ գին վճարելու կարողություն պիտի ձեռք բերենք, թե ոչ, որտեղ խաղաղությունը շատ թանկ հաճույք է։ Այդ տենց չի, որպես մանանա անգնում է մեր գլխին ու մենք մտածում ենք վերջ։ Որովհետև կարծում եմ նաև այդ իմաստով խաղաղության վերաբերյալ մեր պատկերացումները պետք է հիմնավորապես փոխվեն, մենք դրա համար պիտի գին վճարենք եւ ենթադրում եմ, որ այն ինչ տեղի է ունենում նաև այդ սահմանային այդ կնիկների հետ, այդ այն ծանր գինն է, որ մենք հիմա վճարում ենք։ Բայց ամբողջ խնդիրը նա է, որ պետք է հասկանալ, արդյոք այդ կնիքի վրա Արարատի կոնտուրներն են, որ պիտի որոշեն մեր ձգտումները ուժեղ պետություն լինելու եւ դառնալու։
Եվ ամենևին ես ոչ էլ ուզում եմ ընդհանրապես որ տպավորություն ստեղծի, որ ես իշխանության այդ որոշման փաստաբանությամբ եմ այստեղ զբաղված, բայց ես ուզում եմ, որ մենք պատրաստ լինենք օրնիբուն աշխատանքի, անկախ նրանից պատերազմ է թե խաղաղություն, որպեսզի մենք պատրաստ լինենք ստեղծելու եւ ձևավորելու այնպիսի ենթակառուցվածքներ եւ այնպիսի տնտեսական համակարգ, որտեղ ոչ պատերազմը, ոչ խաղաղությունը չեն լինի պատճառ չզարգանալու եւ առաջ չգնալու եւ տնտեսությունը մեր չզարգացնելու եւ մեր անվտանգության համար համապատասխան վճարումներն անելու, որտեւ ես չեմ ուզում, որ մենք մեր մտքից հանենք 5 տարի առաջ տեղի ունեցածը, մի քանի օրից 5-րդ տարելիցն է։ Եվ մենք այսօր խոսում ենք ընդհանրապես պատերազմի եւ խաղաղության մասին, այնպես որ տպավորություն է, որ այդ մեզ այդ տեղի չի ունեցել։ Մինչդեռ մեզ այդ օրին հասցնողներն են այսօր ամենաբարձր գոռացողները։ Ոչ տնտեսություն ենք ունեցել, ոչ այդ տնտեսությունը ի վիճակի է եղել այդ բանակի ընդհանրապես մարտունակության համար վճարել, ոչ համապատասխան արտաքին քաղաքականություն ենք ունեցել, որը ի վիճակի էր օրինակ պատերազմը ընդհանրապես թույլ չտալ, բերել հասել էինք ամենածայրահեղ մի իրողության, որտեղ անվտանգության համար պատասխանատու մնացել էին 18 տարեկան են զինվորները, որոնք խրամատում 24 ժամ հերթապահություն էին իրականացնում։ Իսկ Երևանում նստած 25 տարվա դիվանագետներն ու Միսկի խմբի հետ բանակցողները ուղղակի կեղծիքով են զբաղված եղել եւ խաբեությամբ մեր ժողովրդին ուղղակի ամեն օր կերակրել են սուտ Ղարաբաղյան կարգավորման վերաբերյալ։ Գնացել այնտեղ պայմանավորվել են մի բանի մասին, եկել ժողովրդին լրիվ ուրիշ բան են հրամցրել։ Եվ սա պիտի խոսվի, սրա մասին պիտի ասվի եւ սրա հեղինակներին ուղղակի նաեւ իշխանության կարծում եմ կամքի բացակայության պատճառով է, որ պետական հանցագործները եւ մեր պետության հետ դեմ մեղանչած ուղղակի պետական այրերը այսօր իրավունք են վերապահում ուրեմն խոսել հայրենասիրության մասին եւ կապիտուլյացիայի մասին, դրանց թվում թե Քոչարյանն է, թե Սերժ Սարգսյանն է, թե Վարդան Օսկանյանն է, այս մարդիկ ուղիղ հանցագործներ են, իրենք են պատասխանատու այն դաժան իրողությունների համար, որ մեզ հետ հիմա պատահում է եւ մենք մեր սերունդն է հիմա վճարում դրա համար։ Դե իրենք ամեն ինչում Նիկոլ Փաշինյանին են մեղադրում։ Դե ես հասկանում եմ, որ կարելի է հիմա շատ հարմար թիրախ է, պատերազմ է տեղի ունեցել, պատերազմում ծանր պարտություն է տեղի ունեցել եւ Նիկոլ Փաշինյանն էլ այդ պարտությունը կարողացել է հաղթահարել։ 21 թվականի ընտրությունների արդյունքներն էլ դրա վառ ուրեմն ապացույցն են եւ հիմա տեղի է ունեցել շատ ավելի կարեւոր իրողություն օգոստոսի 8-ը ինձ թվում է բաժանարար է ընդհանրապես մեր պետության գոյության համար եւ ձեռք բերված պայմանավորվածությունները թե հայ-ամերիկյան երկկողմ ձևաչափով եւ թե երակողմ խաղաղության գործարքը բոլորովին այլ տեղ է տանում Հայաստանին եւ այլ քաշ եւ նշանակություն ավելացնում Հայաստանին ոչ միայն տարածաշրջանային, նաեւ գլոբալ գետնի վրա։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ քաղաքական ամբողջ միջավայրի, ամբողջ ներկապնակի կենսունակությունն է, որ պիտի չափվի վերաբերմունքով օգոստոսի 8-ին տեղի ունեցածի իմաստով եւ այն ինչ արվում է իհարկե լիքը անհամաձայնություններ կան գործող իշխանության հետ, բայց ինձ համար ֆունդամենտալ հարցը մնում է Միացյալ Նահանգների հետ ձեռք բերված պայմանավորվածությունները եւ ես կարևոր նաեւ մեր կուսակցությունը աշխատանք է կատարել այդ ուղղությամբ։ Մենք 2021 թվականից բազմաթիվ այցեր ենք կատարել Վաշինգտոն եւ ինքներս եղել ենք առաջատար քարոզիչները Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև
այս աստիճան սերտ համագործակցության եւ երբևէ չէինք էլ կարող նույնիսկ երազել, որ Միացյալ Նահանգներն այս աստիճան հետաքրքրություն հանդես կբերի մեր տարածաշրջանի նկատմամբ, Մեղրիի հատվածի նկատմամբ եւ մենք իրապես կկարողանանք թե Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման, թե ճանապարհների ապաշրջափակման ուղղությամբ այսպես գործնական պայմանավորվածությունների հասնել։ Պարոն Բաբաջանյան, դուք վերջերս էլ Միացյալ Նահանգներում եք, այնտեղի հայկական համայնքի հետ եք ամենատարբեր հանդիպումներ ունեցել։ Ինչպիսի ազդակներ եք ստացել եւ ինչպիսին է նաեւ վերաբերմունքը այնտեղ։ Ոչ միայն հայկական համայնքի, նաեւ Միացյալ Նահանգների պաշտոնեության հետ, ասեմ, որ հայկական միջավայրում սարսափելի ատելություն եւ նեգատիվ կա ձեռք բերված պայմանավորվածությունների կապակցությամբ, այս ուղղությամբ կարծում եմ, որ Հայաստանի կառավարությունը ռազմավարական հաղորդակցության գործուն քայլեր պիտի իրականացնի եւ ինչ որ մարդիկ պիտի կոնկրետ ամերիկահայությանը պիտի բացատրեն, պիտի այցելեն համայնք, պիտի խոսեն համայնքի հետ եւ ցույց տան, որ այս համաձայնությունները միայն Հայաստանին չեն վերաբերում։ Այս համաձայնությունները կարող են դառնալ Հայաստանի եւ Սփյուռքի միջև հարաբերությունների վերահաստատման, այսպես կամրջող կարևոր պայմանավորվածություններ։ Եվ հայկական պրոֆեսիոնալ միջավայրում կա այդ գիտակցումը։ Ես բազմաթիվ միջազգային իրավունքի մասնագետների, փորձագետների, իրավաբանների հետ եմ խոսել, ովքեր պատրաստ են այս կամ այն կերպ ներգրավվել այս աշխատանքներում եւ Հայաստանին պակասող կոմպետենցիան լրացնել իրենց ունեցած գիտելիքներով, իրենց ունեցած հմտություններով, բայց ընդհանուր առմամբ ժողովրդական մակարդակում խորը ատելություն եւ խորը այսպես ապաթիա կա եւ դրա տարածողները հիմնականում այդ ազգային բևեռն է եւ դաշնակցությունը հետեւողականորեն փչացնել որևէ դրական այսպես միտում դրական գործընթաց, որ կարող է նաև ներգրավել ամերիկահայությանը այս գործընթացում։ Ասեմ, որ Միացյալ Նահանգների պաշտոնեությունը այս իմաստով բավական անհասկանալի իրավիճակում է։ Նրանց թվում էր, որ Տրամպի ջանքերը արժանիորեն պիտի գնահատվեն ամերիկահայության կողմից։ Եվ ասեմ, այստեղ նաև որոշակիորեն կոգնիտիվ դիսոնանս է, որովհետև Տրամպին ձայն տվողների զգալի մասը Նիկոլ Փաշինյանի հակառակորդներն են։ Եվ հիմա ստացվում է, որ Տրամպը դարձել է Նիկոլ Փաշինյանի ամենամոտ Միացյալ Նահանգների նախագահը, խնդիրներ առաջացնելով այս մարդկանց պատկերացումներում, որտեղ իրենց թվացել է, որ իրենք ձայն են տալիս մեկին, ով տրամաբանորեն հակառակ պիտի լինի Նիկոլ Փաշինյանին։ Սա բոլորը, այո, հույս են ունեցել, որ Պուտինը պիտի վերադառնա, Ուկրաինան պիտի ջախջախվի եւ այլն եւ այլն։ Եվ արդյունքում Նիկոլ Փաշինյանը պիտի տապալվի։ Հիմա հակառակ գործընթացն է։ Եվ այս մարդիկ շատ լուրջ հիմա հակասական այսպես տրամաբանական գործողությունների մեջ են, որոնք օգնության կարիք ունեն եւ կարծում եմ միայն Հայաստանը կարող է օգնել։ Այս մարդկանց պետքա բուժել, որտեղ հիվանդ են եւ տգիտությունը այդ իմաստով ուղղակի ավելի ու ավելի գլուխ է բարձրացնում, ինչը ասեմ սկսել է նաեւ գործարար շրջանակների վրա ազդել։ Ես ասեմ, որ հանդիպեցի մեծահարուստ մի շրջանակի հետ, ովքեր կարողացել էին համախմբվել Nvidia-ի արհեստական բանականության կլաստերի Հայաստանում հիմնելու այդ գաղափարի շուրջ եւ արդեն 100-120 միլիոն դոլար են կարողացել հավաքել եւ ներդրում են անելու Հայաստանում։ Սա Միացյալ Նահանգների կառավարության համար շատ շոշափելի, շատ գործնական քայլ է, որ ամերիկահայությունը տեսնում է հեռանկար Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև ձեռք բերված բարձր տեխնոլոգիաների, կիսահաղորդիչների այդ համաձայնության մեջ ուրեմն փող դնելու։ Շատ կարևոր է, որ մենք նաև տրիպի եւ ընդհանրապես Մեղրիի հատվածում Միացյալ Նահանգների ջանքերը կարողանանք նյութական տեսք տալ մեր հայության նախանձախնդիր ներդրումներով։ Ոչ միայն հայության անմիջական կապիտալով, նաև ամերիկյան այն կորպորացիաների, որտեղ օրինակ նշանային պաշտոններում հայեր են աշխատում։ Ես այդպիսի նաև մի քանի մեր հայրենակիցների հետ խոսեցի, որոնք ասում էին, մեզ ոչ ոք չի մոտեցել Հայաստանից օրինակ այս խնդրով։ Քորդոբա այդպիսի ընկերություն կա, որը զբաղվում է Լոս Անջելեսի տարածքում երկաթուղու եւ մետրոյի կառուցման
շարժակազմերի կառուցման աշխատանքներով, ջրահեռացման մեծ փորձ ունեն եւ կարծում եմ, որ սա այն է, ինչ որ մեզ պետք է լինելու տրիպին եւ այդ տիկնոջ հետ հանդիպումը ինձ ցույց տվեց, որ նաեւ սպասում են Հայաստանից համապատասխան պաշտոնյաների, որոնք կգնան եւ կկոմունիկացնեն, թե օրինակ ինչ է անհրաժեշտ Հայաստանին, Միացյալ Նահանգների հետ ինչ է ձեռք բերվել, ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել եւ օրինակ մասնավորը, առհասարակ մասնավոր կորպորացիաները ինչ չափով կարող են մասնակցել այս աշխատանքներին, որտեվ ակնհայտ է, չէ, որ ստեղծվում է Հայաստան Միացյալ Նահանգներ կոնսորցիում, ինչը ստեղծում է երաշխիք, որ որևէ ընկերություն Ամերիկայում գործող ռեզիդենտ Միացյալ Նահանգների որևէ կորպորացիա կարող է Միացյալ Նահանգների բանկից այդ երաշխիքով փող վերցնել եւ բերել Հայաստանում ներդնել։ Այսինքն Հայաստանը ռիսկային այլևս չի կարող համարվել այդ ներդրումների համար, որտեղ Միացյալ Նահանգները այդտեղ իր շահերը հստակ ամրագրել է Միացյալ Նահանգների նախագահի ստորագրությամբ։ Հիմա շատ կարեւոր է, որպեսզի մենք այս կոմունիկացիան հաստատենք մեր հայության հետ, գործարար շրջանակների հետ եւ նրանց հրավիրենք Հայաստան, նրանք գան եւ այստեղ տեսնեն այդ հեռանկարները, թե ինչպես կարող են Միացյալ Նահանգների այս քաղաքական եւ տնտեսական շահերը կոնկրետ նաեւ շահ ապահովել իրենց ներդրումների համար։ Ընդհանուր առմամբ ահռելի աշխատանք կա եւ ես ասեմ, որ օրինակ մեր կուսակցության հաշվարկներով մոտավորապես 10,000 աշխատատեղի պատուհան է բացվում առաջիկա 3 տարվա համար։ Հայաստանում այդպիսի կարողություն չկա։ Մենք կարծում եմ պիտի այս մասով աշխատենք իրանահայության հետ, որտեղ ծանր տնտեսական վիճակ է եւ մենք օրինակ մեր հայրենակիցներին պիտի հրավիրենք Հայաստանում աշխատանքի։ Մենք պիտի Լիբանանում մեր հայությանը, որոնք հիմա ծանր տնտեսական վիճակում են խարխափում, պիտի հրավիրենք Հայաստան, բայց ավելի կարեւոր Ռուսաստան գնացած մեր այս արտագնա աշխատանքի մեկնածները, ովքեր այնտեղ պարապ-սարապման են գալիս, որտեղ աշխատանք չկա, որովհետև այդ աշխատանքը նորմալ չի վճարվում։ Հայաստանում պատուհան է բացվում լավ վճարվող աշխատանքի եւ կարծում եմ, որ սա այս իմաստով եւս Սփյուռքի հետ հարաբերությունները վերալիցքավորելու լավ հնարավորություն է։ Դրա համար եմ ասում, որ ձեռք բերված պայմանավորվածությունները օգոստոսի 8-ի իրապես Սփյուռքի եւ Հայաստանի միջև կամուրջ դառնալու նաեւ լավ հեռանկար ունի, ու սա միայն Հայաստանի մասին չի, սա հայության մասին է։ Սա Հայաստանի կենսունակությունը եւ հարատեվությունը ապահովող կարեւոր պայմանավորվածություններ են, որին մեջ պիտի հայությունը մասնակցություն ունենա։ Լավ, պատերազմին չեկաք, չմասնակցեցիք, խաղաղությանն էլ չեք մասնակցում։ Պատերազմին բաժնեկից չեղաք հայաստանցիներին։ Հիմա խաղաղության ենք հրավիրում, փող չի ուզածներս։ Եկեք տնտեսական ներդրումներ արեք, եկեք մասնակցեք եւ երկիրը շենացրեք, ցույց տվեք, որ նախանձախնդիր եք Հայաստանի հարատեվության մեջ մաս ունենալու, բաժին ունենալու, որտեղ ի վերջո հասկանում եք, չէ՞, Միացյալ Նահանգների գործող վարչակազմը, հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն առաջիկայում էլ ընտրություններ են եւ որևէ գործողություն այս կամ այն կերպ շոշափում է ընտրություններում կոնկրետ հայության օրինակ ձայները ստանալու ակնկալիք կա 2027-26 թվականի աշնանը միջանկյալ ընտրություններ են եւ այդ ընտրություններն են որոշելու օրինակ հանրապետական կուսակցությունը կպահպանի օրինակ մեծամասնությունը կոնգրեսում կամ սենատում եւ իհարկե իրենք աշխատում են նաեւ այնպիսի փոքրամասնությունների հետ ինչպիսիք են օրինակ հայկական ձայները մենք այդպիսի մեծ նշանակություն չունենք բայց Թրամփը իր հաջողությանը հասել է հենց փոքրամասնության շնորհիվ գնալով այնպիսի առանցքային համայնքներին դիմելով ինչպիսիք են օրինակ Միչիգանի արաբները կամ Փենսիլվանիայի հայերը որի աջակցությունը Թրամփը ստացավ Արամ կաթողիկոսի հետ հեռախոսազրույցի արդյունքում այսինքն ամբողջությամբ փոխվել են Միացյալ Նահանգների նաև քաղաքական գործելավոճի այսպես ձևերը եւ փոքրամասնությունները, փոքր համայնքները կարևոր դեր են ստացել եւ այն մարդիկ, այն անհատները եւ այն կազմակերպությունները, ովքեր Թրամփի վրա ահռելի ազդեցություն ունեցան օգոստոսի 8-ին այդ աստիճան ներգրավելու եւ խաղաղության գործարքը կնքելու համար երաշխավորել են նաեւ Թրամփին, որ հայությունը ամբողջությամբ
կսատարի հանրապետական կուսակցության առաջիկա ընտրություններին, բայց մենք հիմա տեսնում ենք, որ հետևողականորեն թունավորելու գործընթաց է գնում եւ սրա դեմ առնելու, կարծում եմ, գործուն միջոցները Հայաստանից պիտի սկսեն, Հայաստանում դրա գիտակցումը պիտի լինի եւ գործնական քայլեր պիտի հետևեն։ Պարոն Բաբաջանյան, դուք խոսում եք բաների մասին, նույն 10,000 աշխատատեղ, այդ բացվող հնարավորությունները, ճանապարհների ապաշրջափակում, որ այստեղ էլ դեռևս շատերը որակում են որպես միֆ։ Դուք գիտեք, տարբեր ուժերի ես մեջ բերեցի օրինակ Լևոն Զուրաբյանին, որ ապաշրջափակում չի լինելու եւ կամ սա ոչինչ չտվող փաստաթուղթ է հայկական կողմի համար, առնվազն սրանից շահում են օրինակ Ադրբեջանը, Թուրքիան, բայց ոչ Հայաստանը, բայց օրինակ օրես պետդեպի ներկայացուցիչը հայտարարեց, որ 145 միլիոն դրամ է արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգները, միլիոն դոլար է հատկացնելու Միացյալ Նահանգները։ Առաջին փուլի աշխատանքները ինչ են ենթադրելու եւ ըստ ձեզ ինչ առաջնահերթություններ ունի նաեւ հայկական կողմը։ Ձեր նախորդ հարցին եմ ուզում անդրադառնալ շատ կարճ Թուրքիայի մասով։ Ես շատ պիտի ուզեի, որպեսզի Թուրքիան եւս ընդգրկվեր այս կամ այն կերպ խաղաղության խոսակցության մեջ եւ հայ-ամերիկյան երկխոսության մեջ մենք կարողանայինք հասնել նրան, որ Միացյալ Նահանգները անհրաժեշտ ճնշումը գործադրի Թուրքիայի վրա այս ամբողջ պայմանավորվածությունների արդյունքում սահմանը բացելու հարցում գործնական քայլեր, չէ, ես կարծում եմ, որ Ֆիդանի իհարկե հայտարարությունը հատկապես Գարնան վերաբերյալ իհարկե նորություն է եւ դա ավելի շատ ուղղված է Ադրբեջանին, որ նրանք չեն պատրաստվում սպասել Հայաստանի սահմանադրական փոփոխություններին կամ սահմանադրության հանրաքվեին։ Եվ դա այն ժամկետն է, երբ Հայաստանում տեղի ունենալու եվրոպական համայնքի գագաթնաժողովը եւ չի բացառվում, որ այդտեղ բեկում լինի։ Եթե Հայաստանին հաջողվի Երևան բերել Ալիևին, չի բացառվում, որ հենց եվրոպական համայնքի, այսինքն Եվրամիության առաջնորդների, նաեւ Մեծ Բրիտանիայի վարչապետի ներկայությամբ տեղի ունենա ինչ-որ մի պայմանավորվածություն կամ Թուրքիայի հետ, կամ Ադրբեջանի հետ։ Ասեմ, որ Հայաստանի ջանքերն է այս պահին նաև ուղղված, որպեսզի Թրամփին հրավիրեն Հայաստան, տարածաշրջան հենց նույն ժամկետներին։ Եթե այդպիսի բան տեղի ունենա, չի բացառվում, որ բեկումը հենց այդտեղ կլինի։ Թեև ես համաձայն եմ Արարատ Միրզոյանի հետ, որ նախաստորագրումը ինքնին շատ ավելի կարևոր քաղաքական, այսպես կշիռ ձեռք բերեց միջազգային գետնի վրա, քան նույնիսկ կարող է ունենալ ստորագրումը։ Բայց այստեղ հատկապես Միացյալ Նահանգների ունեցած ակտիվ այսպես դերակատարության մասին եմ ուզում խոսել, առաջիկայում շատ ավելի մեծ պատվիրակություններ են գալու Հայաստան։ Հիմնական խոսակցությունը լինելու է Հայաստան-Միացյալ Նահանգներ կոնսորցիումի ձևաչափի հարցերը, ինչպես պիտի օրինակ ինչ կառուցվածք պիտի ունենա այդ կոնսորցիումը։ Հայաստանը եւ Միացյալ Նահանգները պետք է ստեղծեն մի մարմին, որը պետք է արտապատվիրակի կոնկրետ գետնի վրա իրականացնել այն աշխատանքները, որոնք որ նախատեսված են։ Նախագծային աշխատանք, երկաթուղի, ավտոմոբիլային ճանապարհներ, ընդհանրապես պատկերացում, թե ինչպես են ընդհանրապես այդ ճանապարհները գործելու, վարչապետը նախորդին օրինակ ինչ որ տեխնիկական միջոցների մասին էր խոսում, որ մեր բոլոր սահմանների վրա պետք է այդ տեխնիկական միջոցները դնեն, ճիշտ ասած ես լավ չեմ պատկերացնում, որ մենք կարող ենք այդպիսի տեխնիկական հագեցված ու տեխնիկապես հագեցված միջոցներ ունենալ, որտեղ դա ենթադրում է նաև հարևանների ամբողջ տվյալների բազայի արկայություն։ Բայց կարծում եմ, որ Հայաստանը պիտի ձգտի օրինակ Լիտվայի օրինակը կրկնել այստեղ, թե ինչպես է Ռուսաստանը իր հիմնական մասով ուրեմն անցնում դեպի Կալինինգրադ եւ այդտեղ Լիտվայի տարածքային ամբողջականությունը չի խախտվում, Լիտվան որևէ կերպ չի կորցնում իր իրավազորությունը այդ տարածքի նկատմամբ եւ հեշտացված կարգով ռուսաստանցիները կարողանում են Կալինինգրադ անցնել համապատասխան փաստաթուղթ ձեռք բերելով, որը նրանք Տոմսի հետ են ձեռք բերում։ Հիմա մենք այս միջոցների մասին մտածում ենք, թե ոչ, ամերիկացիների հետ խոսում ենք, թե ոչ, որտեղ Եվրամիությունն է եղել 2003 թվականին օգնել է Լիտվային հասնել այդպիսի համաձայնությունների։ Միացյալ Նահանգները կոնկրետ ինձ հետ շփումներում ասում էին, որ մենք պատրաստ ենք նույնը ձեզ համար անել, բայց պիտի Հայաստանը իր կարիքների գնահատման անհրաժեշտ ցանկ ներկայացնի
Միացյալ Նահանգներին։ Եթե մեզ թվում է, որ ամերիկացիները պիտի գան մեր փոխարեն մեր կարիքները գնահատեն, դա չի լինելու, հատկապես հանրապետականները դա սովոր չեն անել։ Դա սովոր էին անել դեմոկրատները։ Հանրապետականների հետ աշխատանքի այլ ձև կա, այլ միջոց կա, եւ ես կարծում եմ, որ այդ ուղղությամբ պիտի աշխատանքներ տարվեն։ Տարբեր հաշվարկներ կան, մոտավորապես 1 ու 2 միլիոն է գնահատվում, օրինակ երկաթուղու ամեն կիլոմետրը։ Կլորացնենք 2 միլիոն։ Տրված գումարից կարող եմ ասել, որ 90 միլիոնը հենց կարող է ամբողջությամբ ծածկել ծախսը երկաթուղու 43 կիլոմետր այդ ճանապարհահատվածի։ Բայց իհարկե հեռու եմ այն մտքից, որ մենք դրանով ենք սահմանափակվելու, ահռելի ուրիշ միջոցներ են գալու, շատ ավելի մեծ միջոցներ են գալու։ Հայաստանը եւ Հայաստանի տնտեսությունը ի վիճակի պիտի լինի կլանել այդ միջոցները։ Եթե գիտեք 2021 թվականին Եվրամիությունը Հայաստանին տվեց 2.6 միլիարդ եվրո փող, որը մենք չենք կարողացել ծախսել եւ մյուս տարի 1 միլիարդը հետ ենք տալու Եվրամիությանը, որտեղ մենք չենք կարողանում կապիտալ ծախսեր իրականացնել, չենք մեր տնտեսությունը ի վիճակի չի մարսել այդ միջոցները եւ Միացյալ Նահանգների համար հիմա Հայաստանը ահռելի ներդրումների համար ահռելի մեծ նշանակություն ունի Հայաստանի մարսողական համակարգը պիտի պատրաստ լինի մեծ միջոցներ ներգրավելու եւ դրանք մարսելու, որտեղ կարող է այդտեղ մենք խնդիր ունենանք եւ սրա համար կոմպետենտ մասնագետներ են պետք, կոմպետենտ պետական պաշտոնյաներ են պետք, որոնք կկարողանան իրապես ամերիկացիների հետ իրենց լեզվով բանակցել եւ Հայաստանի շահին համահունչ որոշումներ բերել։ Եվ պարոն Բաբաջանյան, ես ճիշտ հասկացա, որ դուք չեք բացառում, որ օրինակ Գառնյանը Հայաստանում Իլհամ Ալիևի ներկայությամբ կարող է խաղաղության պայմանագիր ստորագրվել եւ եթե այդպես է, դա ինչ կարող է փոխել նույն 2026 թվականի խորհրդարանական ընտրությունների համատեքստում, որովհետեւ գիտեք, ուժերի հստակ ընդդիմադիր ուժեր կան, որոնց դիրքավորումը գոնե հակառակն է, որ այս փաստաթղթով ոչինչ չտվող է եւ որ Նիկոլ Փաշինյանին սա պետք է միայն վերարտադրվելու համար։ Հիմա ձեզ դա իրատեսական է, որ Երևանում կարող է ստորագրվել խաղաղության։ Ես ասում եմ այն ամսաթիվը, որը Ֆիդանն է նշել, ես ասում եմ, որ այն աշխատանքն է այս պահին իրականացվում, որպեսզի Հայաստան հրավիրեն Միացյալ Նահանգների նախագահին, գիտեմ, որ Փաշինյան-Թրամփ հանդիպման խոսակցության մեջ հենց այդպիսի քննարկում է եղել, Հայաստանի վարչապետը նույնիսկ եկեղեցիները խոնարհված ցույց տվել եւ նշել, որ դուք մեծ շինարար եք, եկեք մեզ օրինակ խորհուրդ տվեք, թե մենք այդ եկեղեցիները ինչպես կարող ենք վերականգնել եւ Թրամփին դուր է եկել օրինակ այդպիսի խոսակցությունը։ Դե հիմա ինքը շատ էպատաժային այլ կառուցվածք ունեցող նախագահ է եւ շատ լավ է, որ Հայաստանի վարչապետը թույլ կողմերը, հուզական կողմերը օգտագործելով կարողացել է օրինակ ընկերանալ Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Համենայն դեպս ես չեմ հիշում որևէ նախագահ, օրինակ Տեր-Պետրոսյան, Քլինտոն հարաբերությունները շատ լավն են եղել, բայց դրանք երբեք ընկերական չեն եղել։ Բայց Փաշինյանը Թրամփի WhatsApp-ի համարը ունի։ Հիմա սա լավ է, թե վատ, իհարկե լավ է եւ մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի դա հնարավորինս մենք ծառայեցնենք մեր երկրի շահերին եւ ամեն ինչ պիտի անենք, որպեսզի այո Երևանում բեկում մտցնի։ Ինձ ընդհանրապես չի հետաքրում այդ ընտրությունների արդյունքները, Հայաստանին խաղաղություն է պետք, Հայաստանը պիտի այդ խաղաղությունը ձեռք բերված կարողանա կապիտալիզացնել իր ոտքի կանգնել, տնտեսությունը ոտքի հանել եւ վճարել իր անվտանգության համար, վճարել թանկ, եթե անհրաժեշտ է, վճարել խաղաղության համար, իրապես ստեղծել անվտանգային այնպիսի մեխանիզմներ, այնպիսի գործիքներ, որոնք բանակը ամենավերջին տեղում կդնեն անվտանգության համար պատասխանատու մարմին որպես։ Ի վիճակի ենք այդպիսի պետություն լինել։ Ես կարծում եմ, որ դրա համար ոչինչ չպիտի խնայենք։ Եթե դրա համար անհրաժեշտ է, որ մենք ընտրություններում հաղթենք, պիտի հաղթենք։ Իսկ մեր քաղաքական ուժը մասնակցելու է այդ ընտրություններին հենց այդ դրոշով, այդ կարգախոսով, ամեն ինչ անել, որպեսզի պրոֆեսիոնալներ կան, քաղաքական պատասխանատու մարդիկ կան եւ տրված խոստումները հարգեն եւ կոմպետենտ գտնվեն իրենց խոստումները կյանքի կոչելու եւ իհարկե մենք ատամներով պահելու ենք ձեռք բերված այս պայմանավորվածությունները, որտեղ դուք հիմա ասում եք հավանական է, որ Երևանում դա կստորագրվի։ Դուք ընդհանրապես հավանական եք համարում, որ օգոստոսի 8-ին այն ինչ տեղի ունեցավ կարող էր տեղի ունենալ։
տեղի ունեցավ եւ դրանից հետո դուք էլ հետևում եք օրինակ ադրբեջանական լրատվական դաշտին, որ հիմնավորապես փոխվել է, որովհետեւ այդպիսի հրահանգ է իջել, այսինքն կա հստակ մի ձեռք իդեմս Միացյալ Նահանգների, որը կարողացել է Ալիևին օրինակ հանձնարարել, թե ինչ պիտի արվի։ Եվ ասեմ ձեզ, այդ վերջին սպրդումները, որ Զանգեզուրի միջանց կրկին մեր հասարակական ներքին, այսպես ցնցումների ենթարկող հայտարարություններ, Հաջիևն է հիմա Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգներում նրան հիմա հարց են տալիս. մենք բան ենք պայմանավորվել։ Դուք չեք կարող Միացյալ Նահանգներում ձեռք բերված պայմանավորվածությունների հետ այսպես վարվել։ Եվ չեք կարող ամեն պատե անպատե առիթով դուք ձեր ներքին քաղաքական հարցերը լուծել Հայաստանի դեմ հայտարարություններ անելու եւ Հայաստանի ներքին քաղաքական ցնցումների, քաղաքական կյանքը ցնցումների ենթարկելու գնով։ Եվ Հաջիևը հիմա պիտի պատասխան տա Վաշինգտոնում։ Եվ այս նույն հետևողականությունը ես կուզեի, որպեսզի նաև լիներ Թուրքիայի նկատմամբ։ Եվ ես չէի ուզի, որ այս ընդհանուր համաձայնություններից դուրս դրվեր նաև Թուրքիայի հետ հարաբերությունները, եթե ձգվում են օրինակ դիվանագիտական հարաբերությունների հաստատման հարցերը, հենց այս պահին ինչն է խանգարում, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև պայմանավորություն ձեռք բերվի տրանզիտի վերաբերյալ։ Եվ Հայաստանը օրինակ եվրոպական գնողունակ շուկա մուտք գործելու պատեհություն ունենա Թուրքիայի տարածքով առանց Թուրքիայի հետ ուղիղ տնտեսական կամ քաղաքական հարաբերությունների, կամ Հայաստանը կապվի Իրաքին եւ Եգիպտոսին Թուրքիայի ճանապարհով, Թուրքիայի տրանզիտային հնարավորություններով, եւ մենք կարողանանք օրինակ այս պահին իրաքյան եւ եգիպտական շուկա մեր ապրանքները տանենք, որոնք մեր ստանդարտները ամբողջությամբ համապատասխանում են։ Այս կարգի պայմանավորվածություններ են պետք, անկախ նրանից այս պահին կան դիվանագիտական հարաբերություններ, թե ոչ։ Պակիստանը եւ Հնդկաստանը չունեն դիվանագիտական հարաբերություններ, թշնամական երկրներ են, ինչպես մենք եւ Թուրքիան։ Բայց դա չի խանգարում, որ Պակիստանը ցեմենտ մատակարարի օրինակ Հնդկաստանին Սինգապուրի միջնորդությամբ։ Միացյալ Նահանգների պես միջնորդ ունենք, հիմա պիտի գործնականացնենք մեր հաշտեցման ուղղված աշխատանքները Թուրքիայի հետ։ Պիտի նաև գործնականացնենք տնտեսական որոշակի շփումներ Ադրբեջանի հետ։ Ադրբեջանից պետք է գազ ստանալ։ Այդ գազը պետք է դարձնել հոսանք եւ տալ Թուրքիային օրինակ։ Ինչի այդ ուղղությամբ աշխատանքներ չեն արվում։ Մենք պիտի սովորենք հարևանների հետ աշխատել, որքան էլ ծանր է, որքան էլ դժվար է, որքան էլ առաջին հայացքից այս հայտարարությունները այսպես սառը ցնցողի էֆեկտ են թողնում։ Նպատակը պիտի լինի Հայաստանի հզորացումը։ Այդ նպատակի համար պիտի բոլոր միջոցները մեզ համար ընդունելի լինեն։ Շնորհակալ եմ, պարոն Բաբաջանյան։ Ես եմ շնորհակալ ձեզ։ Հիշեցնեմ, որ զրուցում էինք Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ, կհանդիպենք։